Ոչ մեկ լացող ինչի հարգում Հայաստանը պետք է ուժի դիրքերից խոսի։ Օգոստոսի 9-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանն ընդունեց աշխատանքային այցով Հայաստանի Հանրապետություն ժամանած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասին։ Պաշտպանության նախարարը նախ ՀԱՊԿ քարտուղարին հիշեցրել էր վերջինիս այցին Հայաստանում սպասում էին դեռ մայիս ամսին, բայց ցավոք սրտի այցն այդպես էլ տեղի չունեցավ, ապա բավականին կոշտ շեշտադրմամբ անդրադարձել է Հայաստանի Հանրապետության սահմանին ստեղծված իրավիճակին։ Այսօր մեր սահմաններին ձևավորվել է կայուն ծանր վիճակ, մայիս ամսին ադրբեջանական զինված ուժերը երկու ուղղությամբ ներխուժեցին հայկական տարածք։ Դա մեզ անչափ անհանգստացնում է։ Մենք խաղաղության կողմնակից ենք, մենք որևէ պարագայում չենք ուզում իրադրության լարում մեր սահմաններին։ Միևնույն ժամանակ մենք պատրաստ չենք համակերպվել գործողությունների հետ, որոնք կարող են հանգեցնել Հայաստանի պետական սահմանի խախտմանը։ Մենք վճռականորեն պաշտպանելու ենք մեր տարածքները։ Մենք իհարկե ձգտում ենք խաղաղ ճանապարհով լուծել այս խնդիրը, ի ցույց դնելով մեր խաղաղասիրությունը։ Միևնույն ժամանակ մեր համբերությունը նույնպես անսպարտ չէ եւ մեր սահմաններին ստեղծված իրադրության խաղաղ հանգուցալուծման բացակայությունը ության պարագայում մենք իրավունք ենք վերապահում խնդիրը լուծել ուժի կիրառմամբ, ասել է նախարարը։ Արշակ Կարապետյանն ափսոսանք է հայտնել, որ ՀԱՊԿ-ում առկա որոշումների կայացման եւ ճգնաժամային իրավիճակների արձագանքման մեխանիզմները չեն համապատասխանում օպերատիվ իրադրության զարգացման ներկայիս պահանջներին։ Թեմայի շուրջ առաջին լրատվականը մի քանի հարց ուղեց ապարան ջոկատի հրամանատար Ռազմիկ Պետրոսյանին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի այս կոշտ շեշտադրումները ինչի մասին են խոսում եւ արդյոք Հայաստանը հիմա պատրաստ է իսկապես ուժ գիրառել հակառակորդին Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս շպրտելու համար։ Ես չգիտեմ, թե քաղաքական տերմիններով նման հայտարարությունների անհրաժեշտությունը ինչքանով կա, բայց ռազմական առումով նման կոշտ հայտարարության անհրաժեշտություն կար, մանավանդ որ մեր բանական իրականում միշտ էլ իր բարձրության վրա է եղել, սակայն մենք մեր կրավորական կեցվածքով միշտ ոգևորել ենք հակառակորդին, բայց հիմա մեր բանակի դուխի նվիրվածությանը համարժեք հայտարարություններ են պետք։ Մենք զինվորականներս պետք է հետևություններ անենք, բանակը միշտ պատրաստ պահենք եւ անհրաժեշտության դեպքում գործողություններ իրականացնենք, այնպես ինչպես երասխում Վարդենիսում։ Բոլոր ուղություններով պետք է համարժեք պատասխաններ տրվեն, հակառակորդն իր սեփական արյան հոտից է վախենում, հետևաբար ես ողջունում եմ մեր նախարարի այդ կեցվածքը եւ մենք ոչ միայն խոսքով, այլև գործով պետք է դա ապացուցենք։ Կոչեմանում մեր բոլոր զինվորականներին պատրաստ լինել եւ բարձր պահել մեր բանակի ոգին։ Հայաստանը 44-օրյա պատերազմից հետո իր կեցվածքը կերպարը Հայաստանում ներքաղաքական իրավիճակի կայունացումը հիմա Հայաստանի իրավունք է տալիս ուժի դիրքերից խոսել եւ ինչու՞ չէ նաեւ մեր ռազմավարական գործընկերոջը հորդորենք մեր կշիռը գնահատել։ Ես հիմա մեր ընդդիմադիր ուժերին եմ հորդորում դեմքով շրջվել պետությունը, պետականությունը եւ բանակի ամրապնդումը, բանակը չսարքեն քաղաքական շահարկումների թեմա։ Մենք պետք է բանակը դրանից զերծ պահենք, որպեսզի կարճ ժամանակում կարողանանք վերականգնել բանակի հաղթական ոգին, այդպես էլ լինելու է։ Բայց պատերազմից շատ չի անցել ու հիմա Հայաստանը պատրաստ է նոր ռազմական գործողություններ, եթե հակառակորդը չգնա խաղաղ ճանապարհով հարցի լուծման։ Արանքից հանում ենք քաղաքական այս ներքին խժդժությունները, ընդդիմադիրների կողմից բանակը նսեմացնելու, բանակի մասին վատ խոսելու փորձերը, հոգեբանական ճնշումը եւ բանակը կար ժամանակում նորից իր բարձր դիրքում կլինի, բայց դրա փոխարեն հիմա որոշ քաղաքական ուժեր բանակին հոգեբանորեն ճնշում են։ Փառք Աստծո, բանակում իրականացված որոշ փոփոխություններ կա դրային նշանակումներ, հույս են ներշնչում, որ կար ժամանակում այո, մենք վերականգնելու ենք բանակի նույն բարոյահոգեբանական վիճակը, որը ունեցել ենք։ Այո, հայ զինվորը հայսպան միշտ էլ պատրաստ է եղել պատվով իրականացնել իր առջև դրված խնդիրը, հիմա էլ ոչ մի կասկած չունեմ։ Պարոն Պետրոսյան, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հետ հանդիպումից հետո ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը ասել է, որ կարծում են, որ հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող միջադեպերը սպառնալիք են ՀԱՊԿ անդամ Հայաստանի անվտանգությանը։ Դուք ինչ-որ կապ տեսնում եք այս հայտարարության եւ ՀՀՊՆ նախարարի հայտարարության միջեւ։ Ոչ մեկ լացողին չի հարգում, իհարկե ես կապ տեսնում եմ այդ երկու հայտարարությունների միջև, եթե մենք պատրաստ չլինենք մեր տունը պահելու, ոչ մեկ չի պահի։ Մենք միշտ ասել ենք, որ կողմնակից ենք խաղաղության, բայց արժանապատիվ խաղաղության։ Մենք հիմա պետք է ավելի կառուցողական կերպարով հանդես գանք, հետևաբար ես ավելին քան ողջունում եմ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի կոշտ շեշտադրումները։ Ես պատրաստ եմ հնարավորությունների սահմաններում աջակցել, որ նախարարի ասացները իրականություն դառնան։ ՌԴ-ն պատրաստ է աջակցել Հայաստանի Հանրապետության զինված ուժերն արդիականացնելու գործում։ Շոյգու Ռուսաստանի Պաշտպանության նախարարությունը պատրաստ է աջակցել հայկական զինված ուժերին արդիականացման եւ բարեփոխումների հարցերում։ 10-ս գործակալության փոխանցումը այս պահին հայտարարել է ՌԴ Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, Մոսկվայում ողջունելով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանին։ Մենք շատ ենք կարևորում ռազմական ոլորտում մեր համագործակցության զարգացումն, ինչպես երկողմ ձևաչափով, այնպես էլ ՀԱՊԿ-ի շրջանակներում։ Միևնույն ժամանակ մենք պատրաստ ենք շարունակել աջակցել Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների ծրագրի իրականացմանը։
Առաջադրանքը հեշտ չէ, սակայն կարծում եմ, որ ձեր փորձով դա իրագործելի կլինի, ասել է Շոյգուն։ ՌԴ ռազմական գերատեսչության ղեկավարը նշել է, որ ՀՀ տարածքում գտնվում է 102-րդ ռուսական ռազմաբազան, որը լավ հագեցած է եւ հանդիսանում է անվտանգության երաշխավոր։ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն ու առանցքային գործընկերն է Անդրկովկասում անվտանգության ապահովման գործում եւ մենք չափազանց շահագրգռված ենք այս տարածաշրջանում կայունության պահպանմամբ, հավելել է ՌԴ պաշտպանության նախարարը։ Շոյգուն նաեւ շնորհավորել է Կարապետյանին պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ, նշելով, որ դա տեղի է ունեցել դժվարին ժամանակաշրջանում, երբ երկրի պաշտպանական ոլորտը բարեփոխելու բարդ խնդիրներ կան։ Իր հերթին Կարապետյանը երախտագիտություն է հայտնել Շոյգուին Հայաստանի զինված ուժերի մարտունակության վերականգնման, զորքերի վերազինման և վերապատրաստման օժանդակելու պատրաստակամության համար։ Կարապետյանը ընդգծել է, որ պաշտպանության նախարարի պաշտոնում իր առաջին օտարերկրյա այցը կատարում է հենց Ռուսաստան, որը Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է։ Ռուսաստանը միակ պետությունն է, որն իսկապես շոշափելի արդյունք է ցույց տալիս հայ ժողովրդի անվտանգության համար և այսօր զբաղվում է անվտանգության հարցերով ոչ միայն Լեռնային Ղարաբաղում, այլև անմիջապես Հայաստանի սահմաններին։ Մենք պատրաստ ենք շատ սերտ և արդյունավետ համագործակցության, ասել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը։ Ազգային ժողովի մեծարգու նախագահ, արգելի գործընկերներ, աշխատեմ շատ չչարաշահեմ ձեր ժամանակը։ Նախ շնորհակալ եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը ինձ այս բավականին պատվաբեր և չափազանց կարևոր պաշտոնի որպես թեկնածու առաջադրելու համար։ Նշեմ, որ նախորդ շաբաթ բավականաչափ քննարկվեց հանձնաժողովի կիսելու հարցը, ես եւս կողմ եմ եղել այս անջատմանը, թեև հանձնաժողովը առողջապահության սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովը 7-րդ գումարման ազգային ժողովում բավականին արդյունավետ է աշխատել, բայց եւ այնպես ունեմ այն համոզմունքը, որ առանձին էլ ավելի արդյունավետ կաշխատենք։ Նախորդ 2.5 տարիների ընթացքում բավականաչափ աշխատանք է իրականացվել, բայց 1.5 տարին բավականաչափ լարված է եղել կապված կորոնավիրուսով, համավարակով և պատերազմով ու դրա հետևանքներով։ Համավարակը մարտահրավեր էր ամբողջ երկրագնդի համար, անկախ առողջապահական համակարգի զարգացվածության աստիճանից որևէ երկիր պատրաստ չէր այս համավարակին, նրա հետևանքներին դիմագրավելու և պատշաճ հակազդելու, և շատ ավելի զարգացած և կայացած առողջապահական համակարգեր ունեցող երկրներում համաճարակային իրավիճակը ավելի անբարենպաստ էր, քան Հայաստանի Հանրապետությունում։ Գումարած դժբախտաբար Հայաստանի Հանրապետությունում ունեցանք նաև պատերազմի հետևանքներ և առողջապահական համակարգի համար բացվեց նաև երկրորդ ճակատը այսպես, և վստահեցնում եմ ձեզ, որ արվել է առավելագույնը, որպեսզի մեղմվի համաճարակի ազդեցությունը, պատշաճ պայքար տարվի, արվել է առավելագույնը, որպեսզի մեր վիրավոր զինծառայողները ստանան պատշաճ բուժօգնություն, միաժամանակ պատշաճ ձևով սպասարկվեն Հայաստանի Հանրապետության բնակիչները, քաղաքացիական բնակչությունը։ Ուրեմն COVID-ի պայքարի մեջ ներգրավել են 29 բժշկական հաստատություն։